Ծիրանի զրույցներ գիտության եւ մշակույթի մասին։ Ծիրանի հասարակական կազմակերպությունը Մալյանի անվան թատրոնի հետ համատեղ ներկայացնում է բանախոսությունների նոր շարք։ Արդեն 6 տարի տարբեր դասախոսություններ ու քննարկումներ կազմակերպած այս կազմակերպությունը այժմ ստեղծում է մի յուրօրինակ կամուրջ գիտնականների, մշակութային գործիչների ու հանրության միջև։ Փորձելու ենք հանրության համար, այսպես բանախոսությունների միջոցով ներկայացնել մշակութային խնդիրներ, ծրագրեր, ձեռքբերումներ կամ հետաքրքիր պատմություններ, դիպվածներ, որոնք այլտեղ հնարավոր չէ լսել եւ եզակի, ասենք, պատմություններ են, երևույթներ են, որ արժի, որ հանրությունը տեղեկանա։ Ցանկանում ենք, որ երիտասարդները լինեն։ Սա մենք անվանում ենք իբրև կրթական ծրագիր։ Մենք վերցնում ենք գիտնականի գիտելիքը կամ ձեռքբերումը մշակութային գործի կամ որևէ խնդիր, որը իսկապես հիմնավոր կերպով ձևակերպված է, եւ մատուցում ենք հանրությանը։ Առաջին բանախոսությունը, որը տեղի ունեցավ նոյեմբերի 28-ին Հենրիկ Մալյանի անվան թատրոնում, հայկական լեռնաշխարհում քարակերտ ժայռափոր հուշարձանների խորհրդի մասին էր։ Պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Փիլիպոսյանը խոսեց բոլոր այն կառույցների, քարե կոթողների ու հուշարձանների մասին, որոնք կարևոր դեր ունեն Հայաստանի պատմության եւ մշակույթի մեջ, անդրադարձավ դրանց տնտեսական, սոցիալական եւ ցիսական նշանակությանը։ Կապ շատ գեղեցիկ ավանդություն։ Ըստ այդ ավանդության, երբ Աստված ստեղծում էր աշխարհը, ինչ որ մի անկյունում կուտակում էր այդ ստեղծագործության ժամանակ մնացած քարերը, եւ այդ քարերի վրա հետո ստեղծվեց Հայաստանը։ Մենք էլ այդ քարի ժառանգներն ենք, մեր ներսում եւ քար կա, եւ ջուր կա, եւ սեր կա։ Խոսքով քարը շատ կարեւոր հանգամանք է նաեւ հասկանալու մեր ինքնությունը եւ մեր էությունը։ Սառումով շատ հետարքիր է, դամբարաններն էլ շատ հետարքիր են, կառույցներն էլ շատ հետարքիր են, եւ մոտեցումը, մարդկային մոտեցումը դեպի քարը, դրա օգտագործելը, պաշտելը, կիրառելը։ Հայկական մշակույթը ներկայացնող Ծիրանի հասարակական կազմակերպությունը նախատեսում է գիտական այս քննարկումներն անցկացնել ամիսը 1։